Gagik Tsarukyani ghelkhavorutyamb aysor teghi e unetsel Bargavach Hayastan kusaktsutyan khagakakan khorhorti niste. Orakarkum yeghel e miayn kusaktsutyan phokhnakhagayi entrutyan hartse. Ait pashtonum Sergey Bagratyani pokharen entervel e Shakhe Isayane. Nisti entaskum yeluyt e unetsel kusaktsutyan nakhagah Gagik Tsarukyane. Na andradartsel e yerkrum stegtsvats khagakakan iravichakin, tntesakan chknajama hagtarelu ughinerin, inchpes naev Hayastani artakin khagakakan martahravernerin. Nisti manamasnere epikentronin e nerkayatsrel Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վարդան Վարդանյանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի նիստը տեղի ունեցավ այսօր։ Նիստում ընդամենը 1 օրակարգային հարցեր, հաշվի առնելով, որ մոտակա օրերը կամ ամիսներում պիտի գնանք արտահերթ ընտրության, մենք որոշեցինք վերանայել քաղաքական խորհրդի ուրեմն կազմը, հիմնականում ունենք քաղաքական խորհրդի նախագահի տեղակալ, որը շատ լավ գիտեք, Բագրատյան Սերգեյը, որ այսօր կուսակցության հետ չի մեր, և որոշեցինք Բագրատյան Սերգեյի քաղաքական խորհրդի կազմ, քաղաքական խորհրդի նախագահի տեղակալի պաշտոնում գտնել ոչ նպատակահարմար, և նրա փոխարեն բնականաբար նոր ընտրություններ տիանեիք, և ցավոք սրտի ունենք ընկերներ, որոնք որ մահացել էին, ունենք նաև քաղաքական խորհրդի անդամներ, որոնք որ այլևս մշտական բնակություն չեն հաստատում հանրապետում, բնականաբար դրանք դուրս մնացին ուրեմն քաղաքական խորհրդի կազմից։ Ես չեմ բացառում, որ մինչև ընտրությունները, երբ որ սկսի արդեն քարոզարշավը նախընտրական ժամանակացույցի համաձայն, մենք մեկ անգամ նորից ուրեմն քաղաքական խորհրդի նիստ կանենք, մեկ անգամ ևս կվերանայենք մեր կազմը, շատ հնարավոր է նաև լրացումներ լինեն, և ամենակարևորը ուրեմն պիտի գնանք նախապատրաստական աշխատանքներ գալիք ընտրություններին, արտահերթ ընտրություններին։